Ասացիք, որ Կամիլի ծրագիրն է, ինչ ասել է Կամիլի ծրագիրն է, ինչու է հենց ինքը որոշել Հայաստանում սա իրականացնել ու առասարակ ինչով է պայմանավորված Սևանի հետաքրքրությունը, չնայած որ մոտավորապես հասկացանք ինչու, բայց իր դեպքում, հա։ Համեցեք։ Well, there was an open call for a residency and I applied with an ID for planting 5,000 trees in the word APAGA. Բաց կանչ կար, որ ինքը տեսել է հայտարարությունը տեսել է Facebook-ում։ Մի քիչ բարձր խնդրում ենք։ Okay. Բաց կանչ կար, հայտարարությունը ինքը տեսել է Facebook-ում եւ որոշել է ապագա բառը գրել ծառերով, այսինքն անտառ ստեղծել ապագա բառով։ And initial ideas are good but not practical, so then you start to communicate with Satik, with Suzi from NAS, who's involved with the art side of this art residency, and then you see the place and then you have to downsize. Եվ ի սկզբանե ինքը որոշել էր 5000 ծառ տնկել, իր սկզբնական գաղափարը այդպեսին էր, բայց հետո քննարկումների արդյունքում Սաթիկի, Սյուզիի եւ մյուսների հետ հասկացա, որ մի քիչ այդքան էլ հնարավոր չի տեղանքի պատճառով եւ կրճատեց ծառերի թիվը. And Armenia is one of the oldest countries in the world, so it's a good to start this future forest project in Armenia. Եվ Հայաստանը աշխարհի հնագույն երկրներից մեկն է եւ ինքը կարծում եմ որ կարեւոր է իր նախագիծը սկսել հենց Հայաստանից. And the idea is now to do it in the 194 countries that are left. Եվ ինքը մտադիր է հետագայում ապագա բառը տարբեր լեզուներով գրել աշխարհի 194 երկրներում ծառերի միջոցով. And this is not the full answer on your question, but I add something that flying here from where I live now in Timor-Leste, which is very close to Australia, up and down cost 5 tons of CO2. Եվ սա չի մտնում ձեր հարցի մեջ, բայց իր համար կարևոր է նշել, որ այստեղ գալը պատճառ է հանդիսացել ածխաթթու գազի արտանետումների, եւ ինքը եկել է Թիմորյան կղզիներից, որ Ավստրալիայում է. Which is I will replace the CO2 exhaust with 81 trees, and that will be through Trees for All.nl, that's in Holland, but they do worldwide projects, or with one seed in Australia, Timor-Leste, or maybe with the sponsor that helps us, My Forest Armenia. I'm in contact with them, so we talk about the 81 trees, but I want to do 90 or 95 because I ate meat, we drive with a car, so it's all about responsibility, know what you're doing. If I ate a steak, I'm a flexitarian, but if I ate a steak, it's 2 trees. So I write these things down and I replace. Եվ ինքը կապի մեջ է My Forest Armenia-ի եւ այլ կազմակերպությունների եւ մարդկանց հետ եւ այն որ ինքը միս է ուտում, այստեղ մեքենա է քշում, ինքնաթիռով է եկել եւ բոլոր գործոնները որ նպաստում են ածխաթթու գազի արտանետմանը, ինքը մտադիր է փոխհատուցել ծառեր տնկելով. So it's not about being perfect, but about caring about the living things around you. And that's not only Holland, Timor-Leste, or I lived in Zambia and Malawi, but it's worldwide. Like the CO2 exhaust in China is also the concern of the people here, because CO2 has no borders. Եվ խոսքը բնավ կատարյալ լինելու մասին չէ եւ այս տեխնաժամը չի վերաբերում միայն Հայաստանին, Թիմորյան կղզիներին, Նիդերլանդներին եւ ածխաթթու գազի արտանետումները որ տեղի ունեն Չինաստանում, վերաբերում են նաեւ Հայաստանում, ապրող մարդկանց եւ դա գլոբալ խնդիր է, որի շուրջ պիտի մտածենք բոլորս. And I think it's very good to drive around Lechashian, Sevan, and on the way here to Yerevan to see so much solar panels and so much solar boilers, which I want to implement in Dili, Timor-Leste as well. So that's a very positive thing to see. I'm happy about that. Եվ իրեն շատ հաճելի էր Լեչաշենից, Սևանից Երևան ճանապարհին տեսնել շատ արևային պանելներ, եւ ինքը ուզում է որ այդ փորձը ավելի զարգանա աշխարհում. Եվ ինչպես տեսնում ենք, բավական ակտիվ զարգանում է, հատկապես նրանք, ովքեր իրենց տները հիմա սեփականատների կառուցում, միանգամից արևային պանելների օգնությանն են դիմում։ Հետաքրքիր է, ես կարող եմ հարցնել մեր հյուրին, հաջորդիվ այս ծրագիրը որ երկրում կիրականանա։ Okay, Future Forest is not the only art installations I do. Այս ապագա բառով անտառ ստեղծելը իր միակ նախագիծը չի. But I hope it will be in Timor-Leste because that's where I live now. Բայց հույս ունի որ հաջորդը Թիմորյան կղզիներում կանի, որովհետև այնտեղ է հիմա ապրում. And I'm already talking for 3 years with Shaq
in Holland who is the man behind Trees for All, and now hired by the Dutch government to put the memorial tree forest for the shot down airplane MH17 about Ukraine, which was 5-6 years. I'm sorry, I don't know. It was like many years ago, but I'm talking with him for in Holland, but it takes time because the land in Holland is very expensive. So the location is where the plane was crashed? No, that's where the memorial is. Memorial. But I'm talking with the man who planted that forest to make a future forest, a toekomst forest in Holland. Բայց ինք արդեն 3 տարի է կապի մեջ է Նիդերլանդներում մի մարդու հետ եւ հույս ունի նաեւ այնտեղ օդանավականի մոտ այդպիսի անտառ ստեղծել։ Այսինքն պայմանավորված չէ ընտրել այնպիսի երկրներ, ովքեր ենթադրենք, չգիտեմ, ունեն աղտոտվածության բարձր խնդիր կամ չգիտեմ, բնության պակաս, սկզբունքը մոտավորապես այդպես չի դրված, ինչպես հասկացա։ Մտածում եմ, որ ածխաթթու գազի արտանետումը ամբողջ աշխարհի համար գլոբալ խնդիր է, եւ աշխարհի ցանկացած հատվածում, որտեղ կընդունեն իրեն իր նախագիծը, առաջին հերթին կհասկանան, And it's also very important where land issues 1,000 trees take 3 or 4 football fields, depending on the letter. And then, so the land, trees, and the people willing to work together. And here it's happening. So Armenia is the first, and I hope Holland and Timor-Leste the second, but it could be America, it could be Iceland. I'm writing to these countries, and this will be the ambassador project for showing it's possible. Ասում եմ, իր համար կարևոր է, որ այդ անտառների ստեղծման ժամանակ ներգրաված լինեն համայնքները, եւ Հայաստանը առաջին երկիրն է, բայց կարող է լինել ցանկացած երկիր, Իսլանդիան եւ աշխարհի բոլոր երկրները։ Հիմա կարելի համարել, որ այս ծրագիրը իրականացնելով մենք ուղղակի սրանով վերջ կդնենք, թե էլի ծրագրեր կան, որոնք Չէ, բնականաբար սա փորձարկում էր, մեր համար սա փորձարկում էր միջազգային այսպիսի նախագծեր դարձնել Սևանի մշակութային ռազմավարության մաս։ Արդյոք կհաջողվի մեզ, թե չէ։ Եվ հրաշալի համագործակցություն է փաստորեն Իրականում ինքը մասնակցային արվեստի նախագիծ է, այսօր մենք բոլոր դպրոցները Սևանի շատ ոգևորված մասնակցելու են այս ծառատունկին, անգամ ամեն դպրոց մի տառն է տնկելու այսօր իրանք հետագա խնամքի համար են պատասխանատվություն հնարավոր է մենք փորձենք սրանով ամփոփել You don't? Your project? No, we don't have time. Okay. No, it's like the 5,000 trees is an initial idea, but I also this art residency is a pilot, and this is for me also a pilot. So we see where we're going with this. Ասում փորձական նախագիծ է ոչ միայն կազմակերպիչների համար, այլև իր այնպես որ կտեսնենք թե ինչ կլինի։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք, մենք ձեզ հաջողություն ենք մաղթում, տա Աստված, որ հաջողված լինի եւ այս պրոյեկտը մեկը չլինի, մենք կարողանանք ելի ծրագրեր իրականացնել, տեսնելով սրա արդյունքները։ Ձեզ հաջողություն ենք մաղթում։ Սիրելի հեռուստադիտողներ, մեզ մոտ դադար է, որից հետո կշարունակենք